Գոյամարտի տարիներին լուրջ վնասներ կրեց նաև Արցախի բնակֆոնդը, թե քաղաքային եւ թե գյուղական բնակավայրերում։ Հրադադարի հաստատումից հետո, երբ տնտեսությունը ոտքի կանգնեցնելու հրամայականը կար, բնակֆոնդի բարելավման ծրագրի մշակումը թողնվեց ոչ հեռու ապագային։ Առաջին քայլերից մեկը ներդրումային հիմնադրամի խողովակներով հիպոթեկային վարկավորմամբ բնակարան ձեռք բերելու հնարավորությունն էր։ Սակայն ծրագրի շահառու կարող էր դառնալ միայն քաղաքաբնակը։ Գյուղական բնակավայրերում կար բնակարանների վերանորոգման ծրագիրը, որը սակայն չէր կարող առկա խնդիրներին համարժեք լուծում համարվել։ Խնդիրը սուր էր, կարգավորումը անհետաձգելի եւ ծնվեց գյուղական բնակավայրերում բնակարան կառուցելու համար անհատույց ֆինանսական աջակցության ծրագիրը կառավարության 2015-ի հունիսին ընդունված որոշմամբ։ Արցախի հանրապետության գյուղական բնակավայրերում մշտապես բնակվող երիտասարդ ընտանիքներին, որոնց տարիքը կլիներ մինչև 35 տարեկան, իրավունք կունենան սեփական բնակելի տուն կառուցելու դեպքում 50% շինարարական աշխատանքներ կատարելուց հետո օգտվել պետական ֆինանսական աջակցությունից, ստանալով մինչև 3 միլիոն դրամ պետական ֆինանսական աջակցություն։ Տրամադրել գումար սեփական առանձնատան շինարարությունը ավարտելու նպատակով։ Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամի առաջին ծրագիրն է, որի շահառուներից 4-ը Թաղավարտ գյուղից են։ Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղը Արցախահայության ազատագրական պայքարի խմորումների բնօրաներից էր։ Հենց այստեղ է, որ 1920 թվականի ապրիլի 25-ին Ղարաբաղի հայության 9-րդ համագումարը որոշեց Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս հռչակել։ Հարուստ պատմությունը թաղավարտցիներին ավելի ամուր է կապում հայրենի եզերքին, բայց նույնիսկ Հարազատ գյուղում բնակարան կառուցելը հեշտ գործ չէ։ Պետության աջակցությունը սպասված էր ու պահանջված։ Ծրագրի մասին լսալ ենք, քեցանք Մարտունի հետուղտերը սկսալ դրությունները ղարկալն Ստեփանակերտ ընկրալ ամել է եկալ։ Ծրագրի մասին խոսելիս նույնիսկ աչքերն են ժպտում։ 3 երեխայի հորը սոցհիմնադրամի կողմից տրամադրված 3 միլիոն դրամը օգնեց, որ կիսակառույց այս շինությունը ավարտուն տեսքի բերի։ Տանը մաշկուսնալի այս դռներն ատե սվաղա, այս ռեմոնտներն ատե կաֆելա, այդ բանյու դինք ծախսալ։ Մնացյալը կահավորումն ու դրսի աշխատանքները սեփական ուժերով կհասցնի, հողագործությունից ու անասնապահությունից եկամուտ ունենում է։ Կառավարության որոշմամբ սահմանվել է վերին շեմը մինչև 3 միլիոն դրամ, բայց եթե ծավալաթերթ նախահաշվում նշված է, որ քաղաքացու կողմից պետք է կատարվեն 2 միլիոն 500 հազար դրամի աշխատանքներ, մենք նրան տրամադրում ենք 2 միլիոն 500 հազար։ Իսկ եթե նախահաշվով ծավալաթերթով նա պետք է դեռ կատարի 5 միլիոն դրամի աշխատանքներ, մենք միևնույն է նրան տրամադրում ենք 3 միլիոն դրամ, այսինքն վերին շեմը, բայց պարտավորություններով նրան մեր տրամադրված գումարի հետ մեկտեղ բնակարանը հասցնել ավարտին։ Այդ պարտավորությունը Նվեր Գաբրիելյանը ստանձնել է։ Դրանից ավելի պատասխանատու պարտավորություններ էլ ունի։ 31 տարեկանում արդեն 3 երեխայի հայր է, 10 տարվա ամուսին, ընտանիքի ավագ որդի։ Հոգսերը շուտով մասամբ կթեթևանան, շուտով նոր երկհարկ տանը բնակարանամուտ կնշեն, հետո էլ պապական տանը, որտեղ նաև հիմա իր 5 հոգանոց ընտանիքն է բնակվում, կրտսեր եղբոր ընտանիքի կազմավորումը կնշեն։ Փույթ չէ, որ գոմի ու հավաբնի կառուցումը մի քիչ կհետաձգվի։ Իսկ ահա Շաքարյանների ընտանիքը հասցրել են հիմնովին հաստատվել նորակառույցում։ Թռչունների ու խոզերի բուծման համար էլ պայմաններ են ստեղծել։ Ընտանի կենդանիներն էլ պարապ չմնացին, վարձահատույց եղան, բազմացան, գիրացան։ Այլ նպատակներ էլ ունի Սուրենը, ամենադժվարին հասել է, սեփական 4 պատը կա, մնացածը ժամանակի հարց է։ Տան հիմնարկեքի օրերին հարցը այլ տիրույթից էր, ֆինանսների սղությունը նեղում էր։ Տոնը սկսալ եմ սարքելը, սկացալ եմ այնա ծրագիր կա, դիմել ենք, փող ստացալ դե ախել է օգնալավ է, տոնը սարքալ ենք լի։ Փոքրիկ Էլինան ու դպրոցական եղբայրը այլևս իրենց ծննդյան տարեդարձները նշելու են նորակառույցում։ Մինչև այստեղ տեղափոխվելը բնակվում էին պապիկի տանը, իսկ այսօր այնտեղ հասակ է առնում իրենց զարմիկը։ Բոլորն էլ կարճած են հայրենի հողին։ Հա գյուղը լավ է, ապրելի հիշտ է։ Գործանից ապրես։ Գյուղը բացարձակ արժեք է նույնիսկ Մոսկվայում իրավաբանական կրթություն ստացած Նադեժդայի համար։ Դրանում առաջին անգամ համոզվեց 6-7 տարեկան հասակում, երբ 89-ին տխրահռչակ դեպքերի պատճառով ծնողների հետ ստիպված գաղթեց Բաքվից։ Թաղավարտյան կանչը նրանց բերեց գյուղ։ Հասուն տարիքում նորից հեռացավ հայրենիքից, բայց ժամանակավոր ուսման նպատակով։ Վերադարձավ, ամուսնացավ համագյուղացի իշխանի հետ, 2 որդի ունեցան։ Սեփական տուն կառուցելու մտահղացումը սկսեցին կյանքի կոչել, առանց պետական որևէ աջակցության ակնկալիքի, բայց պատահաբար իմացել ենք ու օգտվել ենք։ Ամուսինը հիմա երկրից դուրս է, շինարարությունը ավարտին հասցնելու համար լրացուցիչ ֆինանսներ հայթայթելու նպատակով։ Հովսեփյանների առանձնատան նախագիծը շատ ծախսատար է, եւ հիմնադրամի տրամադրած 3 միլիոն դրամ գումարը արդեն սպառվել է։ Վստահեցնում են, նպատակին են օգտագործել։ 3 միլիոն ծախսել ենք տանիքին, պատոհանները,
մի քանի դուր ու մնացած սաղ մատերիալը առած։ Ունենք համապատասխան բաժին, որը զբաղվում է նաև տրամադրված գումարների վերահսկողությամբ, ունենք համապատասխան իրավական դաշտ եւ տրամադրված գումարները առնվազն տարեկան 2 անգամ վերահսկվում են։ Իրենց 3 միլիոնին են սպասում նաև Գասպարյանները։ 5 հոգանոց ընտանիքը ապրում է այս մի կերպ հարմարեցված կիսակառույցում։ 2010-ին են սկսել շինարարական աշխատանքները, պատմում է տիկին Ռիտան տանտիրոջ Վլադիկի մայրը։ Ավանդական արցախյան ընտանիք է իր բարքերով։ Ավագը իր ընտանիքով պետք է հեռանար հայրական տունը թողնելով կրտսերին։ Մեծ դժվարությամբ հազիվ այսքան են հաջողացրել։ Հիմնադրամ հայտը ներկայացնելուց հետո ըստ կարգի 15 օրվա ընթացքում ստացել են պատասխան։ Դրական։ Եվ հիմա Գերդաստանով սպասում են տրամադրվելիք գումարին, որը հիրավի երկնային մանանակ կլինի Գոռի ու քույրերի համար։ Կրտսերը ի դեպ այս տանն է ծնվել։ Նրանք այլևս ստիպված չեն լինի բետոնե հատակին խաղալ։ Գումարը ուժմունքյոնիկ մեր տոնու սակին վերանորոգինք մեր խոխակից թամիստակից ապրի։ Տիկին Ռիտայի հարսը Շահրոյի կինը Շեխեր գյուղից է։ Ծրագրի գործարկման առաջին շրջանում գործադիրի որոշմամբ պետաջակցությունից օգտվելու իրավունք ունեին միայն միևնույն գյուղական համայնքում գրանցված զույգերը։ Հետո այս կետը վերաձևակերպվեց եւ ոչ միայն այս կետը։ Ծրագիրը ի սկզբանե նախատեսված էր գյուղական բնակավայրերի համար տարիքային խիստ սահմանափակումներով։ Վերջիններս հնդածս վերանայվեցին, ըստ այդմ էլ ծրագիրը որոշակի փոփոխություններ կրեց։ Արդյունքում կիսակառույցներ են տրամաբանական ավարտին հասցվում նաև քաղաքային բնակավայրերում, բացի Շուշիից ու մայրաքաղաքից։ Որոշման մեջ մեկ այլ փոփոխությամբ էլ շահառուների տարիքային շեմը բարձրացվեց։ 2016 թվականի փետրվար ամսին որոշվեց տարիքային շեմը բարձրացնել եւ գործող 35 ներառյալ սարքել 40 ներառյալ։ Եվ դա դեռ վերջը չէ, հավելում է հիմնադրամի տնօրենը։ Գյուղում մշտական բնակություն հաստատվելու ոչ պոպուլյար լինելը անհանգստացնում է երկրի իշխանություններին։ Ուրեմն ծրագրի հերթական, կարելի է ասել, արմատական փոփոխություններն էլ սարերի ետևում չեն, ակնարկում է Մարաթ Հասրաթյանը։ Իհարկե կա նպատակ եւ կփորձեն ոչ թե միայն շեմը բարձրացնել այդ պետական ֆինանսական աջակցության, այլ միգուցե նաեւ տարիքային ինչ-որ փոփոխություններ կլինի կամ ասենք շինարարության տոկոսային այդ շեմը կիջեցվի։ Սպասվող փոփոխություններին չի սպասում Մաքսիմը։ Ընդհանրապես ամեն ինչում է ապավինում սեփական կարողություններին։ 4 զավակ ունի, չի բացառում, որ 5-րդն ու 6-րդն էլ կունենան, բայց եւ չի սպասում, որ այդժամ պետությունը իրեն բնակարան հատկացնի, որպես բազմազավակ։ Նախընտրում է իր ձեռքերով իր գյուղում իր տունը կառուցել։ Այն տեսակից է, որ հայրենասիրություն ապրում է, ոչ թե խաղում։ 2016-ի ապրիլին երբ կռիվը սկսեց, մենք տունը սկսեցինք պատրաստել։ Մեկնես ռազմի դաշտ վերադարձավ ու շարունակեց սկսած ավելի մեծ հաստատակամությամբ։ Ծննդավայրում քարը վրա դնելով է նաև թուրքին ծնկի բերում։ Քուչելի պեն չկա։ Երթվյալ գյուղաբնակը կեսկատակ կեսլուրջ նկատում է, եթե անգամ հայտը մերժվի, հոգ չէ, վաղ թե ուշ բնակարանամուտ կտոնեն։ Բայց շինարարության 50%-ը հաստատ իրականացված է, մնացած պայմաններում էլ հակասություններ չկան, գնահատում են հիմնադրամում։ Ուրեմն պետական աջակցությունը հասանելի է նաև Հարությունյաններին։ Ընդհանուր առմամբ այսօր մերժվել է ընդամենը 7 հայտ։ Դրանք ինչ-որ չափով չէին համապատասխանում գործող կարգին։ Ծրագրի շահառուների թիվը 89 է, ում տրամադրված աջակցության ընդհանուր գումարը 263 միլիոն 340 հազար դրամ է։ Ընդունված հայտերի մյուս մասը թվով 58-ը ընդհանցավորված է։ Հավաստիացնում եմ ձեզ, բոլոր ընդունված հայտերը հնարավորություն ունեն եւ կփորձենք անպայման այդ հայտերը բավարարել։ Որսագյուղերի աշխուժացմանը լուրջ խթան կլինի, նախաձեռնողները հավատում են։ Նպատակը դա է։ Ի վերջո գաղտնիք չէ, որ թաղավարտի բարեկեցությունը ոչ միայն թաղավարտցու, Ստեփանակերտցու վաղվա օրվա երաշխիքն է։